Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Բաղեշի Ադիլ Ջևազ ամրոցի մեջ կընթանան վերականգնման աշխատանքներ։ Freedom House-ը մտահոգված է Ադրբեջանի մեջ հայքերի ներունակությամբ անմարդկային վերաբերմունքի մասին հաղորդումներով։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը պատասխաներ է Ադրբեջանի արտաքին գործոց նախարարի հայտարարություններուն։ Մեկնարկել է Aurora մարդասիրական մրցանակի համար առաջարկումներու փուլը։ Հասակեն Անկի Հյուսուսին փողկի ցույց տեղի ունեցած է ընդհանրապես թուրքական օկուպացիայի։ Վանալի Ջիապեն և Լիջելեց փողկի դենտոնաներով աղբավակվեր է։ Գյումրիի մեջ կգարուցվի Էկո քաղաք։ Այսօր կոմպոզիտոր Էդուարդ Միզոյանի ծննդյան 100-ամյակն է։ Արեմտյան Հայաստանի Բաղեշնահանքի Ադիլ Ջևազ Կավարին մեջ գտնվող Համանուն ամրոցին մեջ սկսած են վերականգնման աշխատանքները։ 3000-ամյա պատմական Ադիլ Ջևազ ամրոցը, որը գտնվի Վանալի Ջիապին, Ադիլ Ջևազ Կավարին մեջ եւ գբատկանի Արարատյան թակավարության ժամանակաշրջանին վերականգնվել է Ետքշրջանի Սփոսաշրջության համար կարևոր նշանակություն ունենա։ Որպես Արեմտյան Հայաստանի մեջ մեր նախնիներեն մեզ մնացած հարուստ ժառանգություն, մենք պետք է ավելի ուշադրություն եւ հոգադարություն ցուցաբերենք նման պատմական գարույցներու հանդեպ, որոնք ճակատագիրի մաջիկներուն մնացել են։ Բացի այդ, գեղեցկության տեսանկյունից պետք է տեսնել այս ամրոցը, հնարավորություն ունենալու բարակային խորհուրդ կուտանք անպայման այցելեք այնտեղ։ Freedom House-ը խորաբես մտահոգված է վերջին զինված հակամարտության արդյունքին Ադրբեջանի կողմէ քերեվարված եւ ցերպակալված հայերու նկատմամբ անմարդկային վերաբերմունքի եւ բռնության, ինչպես նաեւ խոշտանգումներու մասին ստացված հաղորդակցություններով։ Այս մասին հայտարարել է միջազգային հեղինակավոր իրավապաշտպան գազմագերբության Եվրոպայի եւ Եվրասիայի ծրագիրներու դնորեն Մարկ Բեհրենտը։ Ի պատասխան Ադրբեջանի կողմէ ցերպակալված հայ ռազմաքերիներու եւ քաղաքացիական անձերու նկատմամբ բռնության դեպքերու մասին հաղորդակցություններ տարածած հայտարարության մեջ Freedom House-ը Ադրբեջանի իշխանություններուն գողորթորե սերդորեն աչակցիլ մարդու իրավունքներու եվրոպական դատարանի չանկերուն, հետաքննելու հայ ցերպակալվածներու նկատմամբ անմարդկային վերաբերմունքի վերապետյալ հաղորդումներու վավերականությունը։ Հայ ցերպակալվածները ադրբեջանական քերության ժամանակ ենթարկվել են բռնություններու նվաստացնող վերաբերմունքի համացային սոցիալական ցանցերու մեջ տարածվող հաղորդակցություններուն, որոնք նախնական ստուգվել են Human Rights Watch-ի գոմե մարդին գսվի հաղորդակցության մեջ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը պատասխաններ է Ադրբեջանի արտաքին գործոց նախարարի հայտարարություններուն։ Այս մասին տեղեկացած են մարդու իրավունքներու պաշտպանի Facebook-յան էջեն։ 2021 թվականի մայիսի 11-ին Ադրբեջանի արտաքին գործերու նախարարը հայտարարած է. Անցյալ տարվա նոյեմբեր ամսվա վերջին Հայաստանի զինծառայողներու Ադրբեջանի դարածք անօրինական ներթափանցելու, թեկտեմբեր ամսվա ադրբեջանցի զինվորականներ զոհվելու ու վիրավորվելու հետ կապված միջադեպերը Ադրբեջանի թեմ իրականացված ռազմական հանցագործություն են։ Ադրբեջանի հադուկ ծառայության մարմիններու իրականացուցած գործողություններու արդյունքին Սաթրիչ դիվերսիոն գործողություն իրականացված հայ զինծառայողները մի քանին ոչնչացվել են, մի քանին ցերպակալվեր։ Ներկայիս անոնց հետ կապված քննչական գործողությունները կշարունակվին։ Հաշվի առնելով, որ հարցը կվերաբերվի հայքերիներու իրավունքներուն, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը գարցանակրե, որ Ադրբեջանի արտաքին գործերու նախարարի նշված բնդումները կոպտորեն կոտնահարեն միջազգային մարդասիրական իրավունքը, այդ թիվին մարդու իրավունքները։ Իրականությունն այն է, որ անոնք իրավական գարքավիճակով քերի են և պետք է ազատարձակվին անհապաղ։ Քերիներու ազատարձակման հարցի բացարձակ հրադաբությունը պետք է դիտարկել նաև Ադրբեջանի իշխանության մարմիններու հայադյացության ու թշնամանքի քաղաքականության համատեքստին։ 2022 թվականի Aurora համաշխարհային մարդասիրական մրցանակի համար առաջադրումներու փուլը մեկնարկել է եւ Aurora մարդասիրական նախաձեռնությունը գոչ կնե առաջադրել հերոսներու ամբողջ աշխարհեն։ Արմեն Պրեսի փոխանցումը այս մասին հաղորդակցություն տարածել է Idea հիմնադրամը։ Հայդարարությունը եղած է Մադենաթարանի մեջ կայացած հադուկ միջոցառման ընթացքին, երբ ավանդույթի համաձայն հայդարարվեցան նաեւ 2021 թվականի Aurora-ի հերոսներու անունները։ Aurora համաշխարհային մարդասիրական մրցանակի առաքելությունն է ճանաչման արժանացնել եւ աճակցիլ անոնց, ովքեր կվտանգեն սեփական կյանքը, առողջությունը կամ ազատությունը, որբեսի փրկեն այն մարդկանց կյանքը, առողջությունը կամ ազատությունը, որոնք կդարաբին հակամարտություններու, մարդկության դեմ իրակործվող հանցագործություններու կամ մարդու իրավունքներու այլ լուրջ խախտումներու հետևանքով։ Aurora մրցանակի թափնեգիրը գնդրվի ըստ ցուսաբերած խիզախության, նվիրումի եւ ունեցած ազդեցության։ Հայերութեմ կատարված ցեղասպանությունը վերաբրողներու անունով երախտագիտություն անոնց փրկողներու թափնեգրին գշնորվի 1 միլիոն ԱՄՆ դոլար բարձև, որը բացարիք հնարավորություն գնձերնի անոր շարունակելու նվիրատության շղթան եւ աճակցելու այն գազմագերբություններուն, որոնք կօգնեն գարիքի մեջ գտնվողներուն։ Մինչև 2021 թվականի հոկտեմբերի 31-ը յուրաքանչյուրանց կարող է առաջադրման հայտ ներկայացնել տեխնազուներու համար, որոնք ըստ առաջադրողի անձնական մեծ մարդահրավերներ հաղթահարած են, որպեսզի օգնություն կատարեն ուրիշներու։
2022 թվականի Ավրորայի հերոսները կհայտարարվին 2022 թվականի ապրիլի 24-ին։ Սուրիայի հասակենահանքի հյուսիսին գտնվող Ras el Ain քաղաքին մեջ անվտանգության ճգնաժամի ու կյանքի ձանր պայմաններու պատճառով փոխակիցույց կընթանա ընդդեմ թուրքական օկուպացիայի։ Ցուցարարները կթադաբարդեն Թուրքիայի հանցագործությունները, որոնք կշարունակեն քրավել երկրի զգալի մասը։ Ավելցնենք, որ հասակենահանքի հիդրոէլեկտրակայանը ավելի քան մեկ շաբաթ է ի վիճակի չէ էլեկտրականություն արդարացրել այն պատճառով, որ Թուրքիան չափազանց շատ ջուր գվերցնե Եփրատ քեդեն։ Անոնց մեջ են հանրապետության երկու ամենամեծ հիդրոէլեկտրակայանները՝ Ալտաբա և Ալտաշրին։ Հիշեցնենք, որ 2016 թվականին ԵԹ Թուրքիայի զինված ուժերը 3 գործողություն իրականացուցել են Սուրիայի հյուսիսին, որ արդյունքին ներգայիս մի քանի հազար թուրքական զորքեր դեղագայված են Արաբական Հանրապետության այս հատվածին։ Արեմտյան Հայաստանի Վանի քաղաքապետարանի Սան Մաքրման խումբերը Վանալիջի ափը և Լիճթափվող Քիրման քեդը մաքրած են գուդակված աղբեն։ Քաղաքապետարանի գոմե կատարված հայտարարության համաձայն կշարունակվին Վանալիջը պաշտպանելու և այն մաքուր դեսքով սերունդներուն փոխանցելու չանքերը։ Բնապահպանության և վերահսկողության վարչությանը գից խումբերը տոնաներով գենցաղային աղբ հավաքել են Քիրման քեդեն և Ֆիդան Լկլողապեն։ Աղբով լեցված դոբրակները բեռնադարները դեղափոխել են թափոնների հատուկ տարածք։ Գյումրի քաղաքապետ Սամուել Բալասանյանը Arabot.am-ին տված հարցազրույցի ժամանակ տեղեկացուց, որ Գյումրիի մեջ կկառուցվի էկոքաղաք։ Ներդրողը Նյու Յորքեն Թոդ Ֆաբաքերն է, որը կներկայացնի Digital Pomegranate ընկերությունը։ Ուրիք ունի տարածքն է 21 հեկտար, թիմում քրած է, որտեղ տարածքը ցանկանա։ Մենք մտածել ենք այդ տարածքը դալ։ Ավականի նիստին Թոդ Ֆաբաքերը ներկա կգտնվի, որպեսզի ներկայացնի իր ծրագիրը և մանրամասները։ Կստեղծվին աշխատադեղեր, այնտեղ կլան փնակելի տարածքներ, արհեստներ, արվեստներ, որը համահունչ կլա մեր քաղաքի մշակույթին, ասաց Սամվել Բալասանյանը։ Այսօր հայ կոմպոզիտոր, մանկավարժ, Հայաստանի Հանրապետության և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, մշակութային հասարակական գործիչ Էդուարդ Միրզոյանի ծննդյան 100-րդ ամյակն է։ Հայ կամերային երաժշտության ուշագրավ երգերեն են Լարային Գվարդետը, Հայաստան, Դոնական և այլ գանդանդներ։ Հայկական սիմֆոնիկ երաժշտության նվաճումներեն են կոմպոզիտորի Թավչութագի և Թաշնամուրի Սոնադը, Սիմֆոնիան, Լարային Նվագախումբի և Լիդավրներու համար։ Հեղինակեր են այև բազմաթիվ այլ ստեղծագործություններ։ Կոմպոզիտորի աշակերտներ են եղած են կոմպոզիտորներ Ջիվան Դերթաթևոսյանը, Կոստանդին Օրբելյանը, Ավետ Դերդերյանը, Խաչադուր Ավետիսյանը, Ռոբերտ Ամիրխանյանը և ուրիշներ։ Կամերային երաժշտության ասկային կենտրոն են գահայտնեն, որ մայիսի 17-ին կգայանա Էդուարդ Միրզոյանի համերգը, որու ընթացքին կհնչեն կոմպոզիտորի ստեղծագործությունները։ 1956-1991 թվականներուն եղած է Հայաստանի կոմպոզիտորներու միության վարչության, 1977 թվականեն Հայաստանի խաղաղության հիմնադրամի նախագահ։ Էդուարդ Միրզոյանը մահացել է 2012 թվականին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Լիդիա Զաքարյանի կատարողությամբ Էրվա ես ստեղծագործությունը։ Եսօրվագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։